Բարև բոլորին, դուք գտնում եք Նվերիա ալիքում։ Ֆիլմ է սկսվելու, ժողովուրդ, ուղղակի ինչ-ինչ պատճառներով ֆիլմը փոխվում է։ Նոր տարվա շունչը։ Ես չկարողացա ձմեռ սարքել, բայց ոչինչ, ժողովուրդ ջան։ Մենք բոմբ ֆիլմ ենք ստացել։ Խնդրում եմ լայքերը դրեք, բաժանորդագրվեք, որովհետև բոմբ է ուղղակի եղել։ Մենք սկսում ենք։ Լա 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 լա։ Բարև ձեզ, ես թզուկն եմ, ձմեռ պապի էլֆը, ես ձեզ բերել եմ տարատեսակ նվերներ և խաղալիքներ։ Հավաքում ենք բոլոր գյուղացիներին։ Այ, ինչ սիրուն ես, իմ պստլիկ։ Ժողովուրդ, ես ձեզ համար բերել եմ բոմբ խաղալիքներ, նվերներ, ամեն ինչ, ինչ դուք ցանկացել եք։ Ուղղակի ձմեռ պապը ինչ-ինչ պատճառներով չի կարողացել գալ, դրա համար մեզ է ուղարկել, բայց ոչինչ, մենք ձեզ կուրախացնենք մինչև մութն ընկնելը։ Մենք տարատեսակ շոուներ ենք ունենալու և խաղալու ենք մինչև նոր տարվա վերջը։ Ժողովուրդ, ես ձեզ շատ էի կարոտել։ Բոլորդ մեկ տարի սպասել էիք նվերներին։ Ես ձեզ բերել եմ։ Օ, իմ անունը Թզուկ է, իսկ իմ ընկերոջ անունը Պզուկ է, նա է ինձ բերել այստեղ։ Նա Պզուկը։ Պզուկը ինձ բերեց և նա գնաց։ Ես ձեզանից շատ ուրախ եմ, որովհետև դուք շատ աշխատասեր գյուղ եք և գյուղացիներ։ Ես ձեզ կհետևեմ ձեր գործերին, ձեր աշխատանքին և կգնահատեմ ձեզ։ Նու համ էլ խաղեր կխաղանք։ Ես հիմա իմ իրերը վերցնեմ և գամ ձեզ մոտ։ Ես եկա։ Հուսով եմ ձեր դուրը կգա այս նվերները, բոլորը դուք էիք ուզել, կենդանիներ, տարբեր բաներ։ Եկեք։ Նայեք, սա դու էիր ուզել։ Ճի՞շտ եմ։ Այո, ճիշտ է։ Վերցրու քո նվերը։ Լա լա ի։ Իմ այն մյուսն էր։ Սա։ Հո։ Ա, վերցրու, դու ես դե դու։ Ես եմ։ Դու վաճառում ես ձուկ։ Ես հասկացա, թե դու ինչի էիր ուզում սա, որ վաճառես։ Հո։ Ես քեզ չեմ տա, որովհետև սա ամանոր է, ոչ թե ինչ որ մի վաճառքի տեղ, որ դու ուզում ես քո նվերը վաճառել։ Ես չեմ տալիս քեզ։ Արի, դու էիր ուզել սա։ Չէ, մյուսը, վերցրու քո նվերը։ Սա քեզ, ապրես, թզուկ։ Թզուկ չի, պզուկ է։ Թզուկը գնաց, ես պզուկն եմ։ Է, արեք։ Սա քոնն էր։ Հո, իմն էր, վերցրու։ Սա դու էիր ուզել, հա։ Քո տունը որտե՞ղ է։ Դիո։ Լավ։ Լավ, կդնեմ քո տան մեջ։ Շիշտ դժգոհությունը։ Լավ։ Ո՞վ էր զանգակ ուզել։ Ես։ Ա, վերցրու քո զանգակը։ Ապրես, թզուկ։ Թզուկ, թզուկ է, հազար անգամ ասացի։ Այս ինչ է հետս կատարվում։ Չեմ հասկանում, չէ, գլուխս ֆրու։ Ա, լավ չեմ զգում ինձ։ Էս ինչ է, գյուղացի։ Ավելի ճիշտ ժիտել։ Էս ինչ է կատարվում այստեղ։ Ես էլ պզուկը չեմ։ Դուք պզուկին ճանաչում եք։ Չէ։ Այսինքն։ Իսկ իմ անունը ի՞նչ է։ Չեմ հասկանում, դու քո անունը չգիտես, քո անունը Վարդգես է։ Վարդգե՞ս։ Լավ։ Սպասեք հələ։ Ես ինչ եմ աշխատում։ Ճիշտ, ես ինչ էի աշխատում։ Ես ինչ եմ աշխատում։ Դու գազագույն բուդկի աշխատողն ես։ Լավ։ Բայց չեմ հասկանում, դուք տկանի մասին որտեղից գիտեք։ Ով է 10 տարի մեր հետ ապրեր, ինքն էլ իրան է կճանաչեինք մենք։ Համ էլ դու չգիտես ինչ ես աշխատում, 10 տարի այս գործին ես։ Լավ։ Լայ, լայ։ Ես չեմ հասկանում, թե ինչ է այստեղ կատարվում։ Կստաց, իմ ապրանքն այսօր է, կարող ես պետք է վաճառեմ։ Սպասեք լը։ Ես պաստավկա չունեմ, չէ։ Անի գնամ գյուղացիներից վերցնեմ։ Տեղին դուք պաստավկա ունեք։ Հա, ունենք։ Գնա վերցրու պաստավկեն։ Բայց որտեղ է։ Դիո։ Ինձ չի ընկնում էս պաստավկիկը։ Որովհետև պետք է առնես։ Ոնց առնեմ, իմ մոտ գումար չկա։ Ես չի հետաքրքրում։ Լավ։ Դուք ձեր հալը դեռ կտեսնեք։ Այսինքն, հիմա ես ոնց պետք է սրանք ծախեմ, վաճառեմ, ինչի վրա պետք է վաճառեմ։ Լավ, քան տորտերը քոնը շարենք այստեղ։ Մի հատ ուտեմ։ Օխ, այս ինչ մուվ է։ Ուսիկի ուտեմ։ Ես ինչ մուվ էր չուն։ Ծզեց։ Ալը կայնեք, ձմեռ պապը, ես ձմեռ պապի, ես ձմեռ պապի հետ զանգակներով էի շփվում։ Սպասեք։ Ձմեռ պապ։ Ասա, թոռնիկս։ Ինչ թոռնիկ, ձմեռ պապ, ես թզուկն եմ, այլ պզուկը։ Ինչ պզուկ, ինչ եք խոսում։ Դուք ձմեռ պապին անհանգստացնում եք այսպես կատակներով, չեմ հասկանում ես։ Էղ, թոռնիկս, շատ վատ բան ես անում, չարություն ես անում։ Ձմեռ պապ, քո օգնական էլֆը, որի անունը դրել եք պզուկ, չարաճճին։ Ես չգիտեմ։ Լավ։ Սպասեք, լավ։ Դե։ Բանեք ես տորտերը դնեմ։ Բանեք արագ-արագ ուտեմ։ Ինչ մուվ է։ Ստիվի գլուխը ստեղ դնեմ այսպես, քոնը այսպես, զանգակները այստեղ, այսպես, սա էլ, это что? Ինչ կատարվեց։ Վայ, նվերները, ինչ նվեր, հա, ոչ, ես էլ պապի օգնականը չեմ։ Էй, ափսոս։ Անդի, այստեղ պետք է գցեմ։ Ան, չի լինում։ Կամ էլ այստեղ կդնեմ։ Ես գետնին կգցեմ, որ ուզեցին կառաջարկեն։ Ավելի չեմ կարող, չէ։ Էստի համեցեք, համեցեք։ Շատ լավ խանութ է։ Ա, էս ինչ կատարվեց։ Ա, հիմա կխեղդվեմ։ Օգնեցեք։ Ու ձուկը որտեղ կորավ ձուկը։ Լավ, տանեմ ջուրը։ Ոյ, ինչ է կատարվում, հետս գլուխս պտտվում է։ Ոյ, լավ չեմ զգում ինձ։ Ոյ, ինչ է կատարվում։ Գլուխս ուզում է։ Էս որ եմ ես։ Ես ասիցիանից վախենում եմ։ Այ։ Այս ինչ է կատարվում, ա։ Այ։ Այս ինչ է կատարվում։ Այ։ Թոռնիկը սա ամանորը հրաշք էր, չէ՞ որ հրաշքներ են լինում։ Դու մի օր դարձար գյուղացի, իմ էլֆ, ու դու հասկացար, թե ինչ տանջանք է ապրում գյուղի մարդիկ, քանի դեռ դուք ուրախ ու զվարթ եք ապրում։ Նրանք տանջվում են, աշխատում են քրտնաջան։ Բայց դուք չեք գնահատում էլֆեր, դուք չեք գնահատում Ձմեռ պապին, որովհետև դուք ուղղակի չեք սիրում, որ ձեզ նվերներ չեն տալիս, կամ ինչ-որ մեկը ուզում է քո տված նվերը վաճառել, որ մի փոքր հացի փող անի, իսկ դու նվերները չէիր տալիս նրանց, որոնք ուզում էին քեզանից, որ վաճառեին մի կոպեկ գումար ստանալու համար։ Դու հասկացար, թե ինչ է կատարվում հիմա։ Դու Ձմեռ պապի էլֆ, թզուկ ու պզուկ, ավելի ճիշտ պզուկ։ Ես քեզ խառնում եմ քո եղբոր հետ, բայց ոչինչ։ Դու հիշիր, որ ինչ բարդ են ապրում այս գյուղացիները, տանջանքով են ապրում, բայց աշխատում են, իսկ դու նրանց նվերները ծախում էիր, երբ դու գյուղացի էիր։ Ես քեզ այդ ժամանակ հետևում էի, և դու երբ կապնվեցիր իմ հետ, ես հասկացա, որ դու փոխվել ես, բայց դա ինձ փոխհատուցում տվեց, որ դու խրատվես, որ այդպիսի վատ բաներ չի կարելի անել։ Իսկ քեզ էլ շնորհավորում եմ, որովհետև դու էլֆ ես ու Ձմեռ պապի օգնականը։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։